Բարև ձեզ, այսօր խոսելու ենք Արցախի նյութական եւ ոչ նյութական մշակութային ժառանգության, Ադրբեջանի կողմից Արցախում իրականացվող մշակութային ցեղասպանության մասին։ Մեզ հյուրընկալվել է ազգագրագետ, Արցախի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախկին փոխնախարար Լեռնիկ Հովանեսյանը։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ ժամանակ գտնելու եւ մեզ հյուրընկալվելու համար։ Ես ավելի շնորհակալ հրավիրելու համար։ Պարոն Հովանեսյան, ինչ ներեկություններ ունեք Արցախի մշակութային ժառանգության ճակատագրի վերաբերյալ, խոսքը նյութական մշակութային ժառանգության մասին է, որովհետև մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ոչ միայն ոչնչացնում է մշակութային, պատմամշակութային կոթողներ, այլ վերացնում է ամբողջական գյուղեր, ինչպիսիք են Շուշիի շրջանի Քարինտակը, Հադրութի շրջանի Մոխրենեսը։ Շնորհակալություն հարցի համար, 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո եւ Արցախայության բռնագաղթից հետո Արցախում մնացել է մոտ 5000 նյութական հուշարձան, պատմության եւ մշակույթի ուրեմն հուշարձան 5000, 430 վանք եւ եկեղեցի, մոտ 400-ից ավելի միջնադարյան գերեզմանոցներ, նոր գերեզմանոցները չհաշված, մոտ 2500 խաչքար, 117 ամրոց, խոսքով մեր ամբողջ նյութական մշակութային ժառանգությունը փաստորեն այսօր գտնվում է Թշնամու վերահսկողության ներքո եւ բնականաբար Ադրբեջանը իր այն մտադրությունը, որը դեռևս իրենց մոտ ձևավորվել էր խորհրդային ժամանակաշրջանում, հիմքը դրվել էր 1920-30-ական թվականներին, ավելի ակտիվացել էր 1950-ականների վերջին եւ 60-ականներին հատկապես, երբ որ ձևավորվեց այսպես կոչված ադրբեջանական ժողովրդի կազմավորման աղվանական կոնցեպցիան եւ դրա հիմնական գաղափարախոսներ Զինաբ Բունյաթովը եւ իր ամբողջական թիմը, որը Արցախի, Սյունիքի, Նախիջևանի եւ Ուտիքի հայկական պատմամշակութային հուշարձանները համավերեցին աղվանական, քանի որ այդ տեսության համաձայն աղվանները իրենց համարեցին, աղվանական ցերը համարեցին իբր թե ադրբեջանական ուրեմն ժողովրդի նախնիներ, ապա այդ մշակույթը նույնպես համարվեց ադրբեջանական։ Բնականաբար այս կոնցեպցիան շարունակվեց հետագա տարիներին, հատկապես մեծ թափ առավ արդեն իսկ 80-ականների վերջին, 90-ականների սկզբին կապված ազգային աստագրական շարժման հետ Արցախյան, եւ բնականաբար նաեւ որոշակիորեն դա այն ինչ չէր հաջողվել խորթայի միջան ժամանակաշրջանում հաջողվում է հիմա, քանի որ ամբողջ Արցախը գտնվում է իրենց վերահսկողության տակ, եւ բնականաբար նրանք այդ քաղաքականությունը շարունակում են ուղղակի փոխելով ձևերը եւ այսպես բազմաձև են դարձել ուրեմն հայկական մշակութային ժառանգության ոչնչացման իրագործումները, մեխանիզմները տարբեր են դարձել, ասենք մի մասը ոչնչացնում է, մի մասը հայտարարում են, ինչպես նշեցի, աղվանական, նաեւ իրենց թիվ 1 այսօր այդ քայլերը, որ իրենք անում են, եթե թվարկեցի գյուղերը, դրան կարող են գումարել նաև, եթե նայում ենք այդ ուրեմն արբայնակային լուսանկարները, համարյա կիսով չափ, այո, 60-70%-ը ոչնչացված է սեղանի գյուղը, նույն ձևով ամբողջ մեծ թաղերի հարավային թաղամասը, ասենք հարավային հատվածը լիովին նույնպես ոչնչացած, այնտեղ ոչնչացված է նաև Շումանեքի Քարեդարյան Քարանձավը, ճանապարհաշիրական անվան տակ, այսօր վտանգի տակ է Ակնախպուր Մոշխոմատ գյուղերի արանքում գտնվող Թուխնակալի Մելիքական ապարանքը, Թալիշի Մելիք Բեգլարյանների ապարանքը։ Մի խոսքով, կարող ենք այս ուրեմն շարքը շարունակել եւ նորանոր մենք տեսնում ենք սոցիալական ցանցերով եւ նաեւ այդ արբանյակային լուսանկարներով, թե ինչպիսի վիճակում են գտնվում մեր հուշարձանները։ Բնականաբար այսօր, եթե վերցնում ենք, տեսնում ենք ադրբեջանական քայլերը, ապա դա ուղղված է միայն մի բանի՝ մեր ինքնության ոչնչացմանը։ Հետո նրանք սկսել են պայքարել նաև մեր պետականության խորհրդանիշների դեմ, ապացույցը թե Արցախի Հանրապետության ազգային ժողովի եւ թե
Արցախի ազատագրական մարտիկների միության այդ ուրեմն շենքերի ոչնչացումն է։ Բացի դրանից, այն ուրեմն հուշարձաններ, այն հուշակոթողների ոչնչացումն է, որը զարդարում էր Ստեփանակերտը։ Այսինքն, ասենք օրինակ նրան խորհրդանշում, բոլորս գիտենք մեր ժողովրդի համար ինչ նշանակություն ունի նուրը, եւ նույնիսկ մենք ունենք եկեղեցական առողջություն նորներն օրտնեկի, իրենք այդ ամենը շատ լավ ուսումնասիրեն եւ գիտեն, ամիջապես ոչնչացրեցին Արցախ բանկի մոտ գտնվող այդ նռնենու ուրեմն շատ հայտնի քանդակը, որը Ռոբերտ Ասկարյանի աշխատանքն էր։ Ես ճիշտ եմ նկատում, որ ներողություն եմ խնդրում, ավելի շատ թիրախում է անկախության տարիների հուշարձանները, որովհետև դրանք ինչ որտեղ հաղթանակ են խորհրդանշում։ Ոչ միայն, Եթե իրենք Գանձասարը համարում են աղվանական, ապա Գանձասարը նույնպես թիրախում է։ Այլ խնդիր է, որ միջնադարյան մեր ճարտարապետական կոթողների նկատմամբ վերաբերմունքը մի քիչ այլ է, որովհետև իրանց մոտ յուրացման քաղաքականությունը բավականին լավ է գործում, սկսած դեռևս 1960-ական թվականից, եւ տեսեք, եթե վերցնում ենք ամբողջ Ադրբեջանի Հանրապետության թե ադրբեջանական ԽՍՀ-ի, թե իրենց անկախության ժամանակ ստեղծված մենագրությունները, ստեղծված պատմագիտական գրականությունը, ապա բոլորը մի թելով գնում է այսպես յուրացման քաղաքականություն։ Վերցնում են պարսիկներից, վերցնում են հայերից, վերցնում են այլ չեմ խոսում Ադրբեջանում ապրող ազգային փոքրամասնությունների մասին, որոնց մշակույթը ամբողջությամբ համարվում է ադրբեջանական։ Այսինքն, այս քաղաքականության հենց ուրեմն շարունակությունը կատարվում այսօր Արցախում, բնականաբար իրենք առաջին հերթին թիրավախավորեցին մեր անկախության խորհրդանիշները, ասեմ նաև, կարող է Գանձասարը համարեն աղվանական, բայց ինքը, չքանդվի չնայած տեղեկություններին, որ իրենք այդ կողքի հանքը շահագործում են, եւ դա կարող է բերի տեկտոնական ճեղքվածքների եւ նաեւ վնասի հուշահամալիրը, բնականաբար, այսինքն ռելիեֆի փոփոխություն, այսինքն իրենք նույնիսկ պատմական լանդշաֆտի ոչնչացմամբ են զբաղված։ Այն իրականություն, այն ինքնությունը, որ մենք ունեինք այնտեղ, եւ այն պատմական միջավայրը, որը ձևավորվել է մեր Արցախ նահանգը եւ այնտեղ ուրեմն ձևավորել է մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը, ապա նաեւ այդ պատմական լանդշաֆտի ձևափոխությամբ են զբաղված։ Այսինքն համալիր ոչնչացում է գնում, համալիր յուրացում է գնում։ Եվ հերթականությամբ, այսինքն անկախության շրջանի հուշար, նաև ասեմ, որ շատ մեծ վտանգ կա, որ անկախության ժամանակաշրջանը հենց հոգևոր մշակութային կոթողները կոչացին։ ՎԿ-ն Զորավանի դեռևս ուրեմն այդ Զորավոր Սուրբ Աստվածածի եկեղեցին ջրականին ոչնչացումը հենց ամիջապես զինադադարից հետո 2020 թվականի նոյեմբերի 9-ի ՎԿ-ն Սուրբ Համբարձման եկեղեցու ոչնչացումը, շատ տվյալներ կան, որ վերանորոգման անվանտակ կարող է Աղավնոյի Սուրբ Նահատակած եկեղեցին վերածեն մզկիթի։ Սա արդեն նորություն է, իհարկե այս ամենը իրենք սովորել են իրենց ավակ եղբորից, Թուրքիայից, որտեղ խորհրդային ժամանակաշրջանում այո եկեղեցիները պղծում էին, աղավաղում էին, ինչ որ տնտեսական շինություններ էին սարքում, բայց մնում էր ինչ որ։ Այսօր արդեն կրոնական նաև մեծ ուրեմն այսպես ասենք ներխուժում կա, նաև հոգևոր մշակութային ասպարեզում, ՎԿ-ն, տեսեք, հայկական գյուղերում, որտեղ ընդհանրապես երբևէ մահմեդականներ չեն ապրել, իսլամի հետևորդներ չեն ապրել, Քարինտակն է, Մատաղիսն է, ուրեմն Հադրութն է, մզկիթներ են կառուցում, այսինքն սա նույնպես մեր Արցախի հոգևոր Արցախի ընդհանուր առմամբ տեսքի հոգևոր աղավաղում է գնում նաև բնակավայրերը, այսինքն բնակավայրը ոչնչացրել են, կառուցում են մզկիթ, որպեսզի ընդհանրապես հայկական հետք չլինի։ Այսինքն սա քաղաքականություն է, սա նույնպես նոր երևույթ է, որը ասենք 1988-90-ական թվականներին չկային, եւ դա բացահայտվեց, ասեմ նաեւ, որ նրանք արդեն խտրություն չեն դնում, օրինակ ասենք կանաչ ժամի ոչնչացումը, Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու ոչնչացումը, որը 19-րդ դարի կառույց է, վկայություն այն է, որ ադրբեջանի համար այսօր կարմիր գծեր գոյություն չունի ընդհանրապես։ Պարոն Հովհաննես, այն նույն կանաչ ժամի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու նախադեպով հնարավոր չեղավ դիմել միջազգային դատարան պատասխանատվության ենթարկել, մինչև երբ ենք արձանագրելու, խոսելու։ Ասեմ ձեզ, որ տարբեր
կառույցներ դիմել են միջազգային կազմակերպություններին, ասեմ դեռևս 2023 թվականի հոկտեմբերին մենք ԿԳՄՍ Նախարարության Հանրապետության ԿԳՄՍ Նախարարության հետ կազմել ենք 141 անհապաղ պաշտպանության կարիք ունեցող հուշարձանների ցանկը, որը թարգմանվել է անգլերեն եւ ուղարկվել UNESCO։ Բայց որևէ արձագանք մենք այդպես էլ մինչև հիմա չենք ոչ կարդացել ենք, ոչ տեսել ենք, ոչ էլ ինչ-որ արձագանք եղել է, թե արդյոք, անկեղծ ասած, ես տեղեկություններ չունեմ, որտեվ երբ պատասխանատուներն հարցնում են, ասում են դեռ ոչ մի բան չկա։ Նույնն էլ վերաբերվում է մյուս, այսինքն այսօր, երբ որ մենք հանդիպում ենք միջազգային կառույցներին, ներկայացնում ենք այս ամեն ինչը, զարմացած եմ, գիտեք ինչից, որ կարծես թե Ադրբեջանի պարագայում բոլորը ինչ-որ կոնսենսուս գոյություն ունի, որ չպետք է քննադատել Ադրբեջանին, չպետք է Ադրբեջանի այդ ոչրագոյությունները, հատկապես մշակութային էթնոցիդի այս քաղաքականությունը դատապարտել, կարող է ինչ-որ տեղեր, բայց ցանկացած կազմակերպություններ, կազմակերպություն կա միջազգային, որոնք խոսք այն կազմակերպությունների մասին է եւ դրանց աֆիլացված կառույցների, որոնք պարտավոր են, պարտավորված են, այսինքն իրենց կոչումը դա է, պարտավորված են հակամարտության գոտիներում զբաղվել մշակութային ժառանգության պահպանությամբ։ Մարդիկ, օրինակ, մշակութային կազմակերպություններից մեկը այդպիսի հուշարձանները վերականգնում այնպիսի երկրներում, որոնք երբևէ քաղաքացական պատերազմներ դեռ չեն ավարտվել, կամ երկիրը կիսված է փաստացի երկու մասի, օրինակ Սոմալի, Յեմեն, Աղվանստան, այդպիսի երկրներում հուշարձաններ են վերակառուցում, զբաղվում են պահպանության խնդիրներով, բայց Ադրբեջանում կարծես թե այդ հարցում իրենք կույր են, կամ էլ կույրը բնականաբար չակերտների մեջ, կույր են, կամ էլ ընդհանրապես իրենց համար դա հետաքրքրություն չի ներկայացնում։ Իսկ գուցե մենք չենք հետամուտ։ Այն դե գիտեք ինչ, սա պետական մակարդակի, սա պետական քաղաքականության խնդիր է։ Եվ այսօր ցավոք սրտի այն, ես չգիտեմ, օրինակ մեր արտաքին գործերի նախարարությունը, տարբեր երկրներում մեր դեսպանությունները, կոնկրետ ցայլ ինչ-որ քաղաքական մշակութային ժառանգություն է մի ամբողջական հայկական ոչնչացում, բայց չենք տեսնում այն քայլերը, այո, տարբեր կան որոշակի, ասենք, նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանին դիմաց որոշ հուշարձանների պահով, ասենք, այդ հարցում բավականին ակտիվ է Եղիշե Կիրակոսյանը եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանում դեռևս 22 թվականից Արցախի հուշարձանների հետ կապված դեռևս կան գործեր, որոնք քննվում են, նույնիսկ ուղարկվել են նաեւ չեզոք կարծիքներ այդ հուշարձանների, նաեւ հայկականությունը ապացուցելու վերաբերյալ եւ փարքացու այն համասարանները, այն գիտական կենտրոնները, որտեղ ուղարկվել են, բավականին անաչառ ակադեմիական մակարդակով ուրեմն եզրակացություն են տվել, ինչի ուրախալի, այսինքն այնպես չի, որ ամեն ինչ կորած է, ուղղակի պետք է հետևողական աշխատել, իսկ այդ հետևողական աշխատանքը պետք է կատարվի պետական մակարդակով։ Պարոն Հովհաննեսյան, ես ճիշտ եմ հասկանում, որ Արցախի աշխարհին առավել հայտնի հուշարձանները, կոթողները փորձում են յուրացնել, սեփականացնել այն ներկայացնելով աղվանական, իսկ ոչ հայտնիները ավելի այսպես հանգիստ են ոչնչացնում, որովհետև դրանց մասին կամ քիչ հանրահարչակում կա, կամ շատերը չգիտեն։ Այո, ես հենց իմ խոսքի մեջ, Նարեկ ջան, ես դա ասացի, որ իրանք այսպես օրինակ ոչնչացնում են խաչքարերը, ոչնչացնում են վիմագիր արձանագրությունները, դեռևս 2021 թվականի չէ մարտին Իլհամ Ալիևը Հադրութի շրջանի ծաղկավանքի հենց մուտքի մոտ հայտարարեց, որ Արցախում գտնվող բոլոր մշակութային հոգևոր մշակութային հուշարձանների վրա գտնվող արձանագրությունները հետագայում են արվել եւ այդ արձանագրությունները ենթակայում ոչնչացման։ Ինքը շարունակում է այն թեզը, երբ որ դեռևս 1970-ական թվականներին, 80-ական թվականներին այդ Կովկասյան այսպես կոչված աղվանքի կոնցեպցիայի կարկառու դեմքերը իդեմը Զիաբունյաթովի հայտարարում էին, որ իբր թե 7-ից 9-րդ դարերում հայկական, այսպես կոչվա, այսինքն Արցախի տարածքում եւ Նախճիվանի Սյունիքի տարածքում գտնող եկեղեցիների արձանագրությունները քերվել են եւ իբր թե աղվանական գիր կար անտեղ եւ այլն եւ այլն եւ գրվել է հայերեն։ Այսինքն ահա այս կոնցեպցիայի շարունակությունը, փաստորեն
Ալիևը կրկնել է Զիա Բունյաթովի խոսքերը, երբ որ Զիա Բունյաթովը իր մի աշխատության մեջ, որը կոչվում էր Ադրբեջանի 7-9-րդ դարերում, հստակ ասում էր, այսինքն այդ մտքի շարունակությունը կատարեց Իլհամ Ալիևը, եւ այսօր մեր վիմագիր արձանագրությունը ենթակայում ոչնչացման եւ ոչնչացվում են խաչքարերը, գերեզմանոցները, օրինակ վկան Սղնաղ գյուղի թե 18-րդ դարի վերջ 19-րդ եւ թե նոր գերեզմանոցը ոչնչացված է։ Նույնը մեծ թաղերի վերնամասում գտնվող 5 գերեզմանոցը ոչնչացված է։ Եվ այսպես շարունակ, կարող ենք այսպես այդ շարքը շարունակել, Շուշի գերեզմանոցների մի մասը արդեն չկա։ Ուզում եմ ասել, որ իրենք նաև ոչնչացնում են ինչ որ հայկականը չեն կարողանում ասել, որ դա հավանական է։ Իրանք ոչնչացնում են։ Պարոն Հովանեսյան, կարող ենք ասել, որ ոչ նյութական ժառանգությունը մենք մեզ հետ բերել ենք, թե կտրվելով ծննդավայրից այստեղ էլ ունենք լուրջ խնդիրներ։ Իհարկե, միանշանակ այստեղ էլ ունենք լուրջ խնդիրներ, եւ ասեմ ձեզ, որ եթե ինչ որ ձեւ կարող է հատկապես մեր այն հայտնի համալիրներին ինչ որ ձեւ կարող են պահպանվել եւ հետագայում նորից մեր վերադարձի պարագայում Արցախը նորից հայկական լինելու պարագայում կարող ենք վերականգնել, որտեղ թե այդ արձանագրությունները, թե ուրեմն հատակագծերը, այդ ուրեմն հատակագծերը ամեն մեծամասամբ կան եւ կարող ենք նորից վերականգնել, բայց ոչ նյութական մշակութային ժառանգության գրողը մարդն է։ Մարդ, որը կտրվել է իր պատմական միջավայրից, մարդ, որը կտրվել է իր շրջապատող բուսականությունից, մարդ իր շրջապատող կենդանական բուսական աշխարհից, այսինքն մարդ, որը չի կարողանում իրականացնել իր մշակութային արժեքները, որը դարեր շարունակ իրեն փոխանցել են սերնդե սերունդ, եւ այստեղ ոչ նյութական մշակութային ժառանգություն, այո, լուրջ կորուստներ վտանգի լուրջ վտանգի տակ ոչ նյութական մշակութային ժառանգ, այո, իհարկե կարողը մարդն է, մենք կարող ենք այստեղ ուրեմն տարբեր միջոցառումներ, տարբեր, չգիտեմ, գործողություններ կատարել, ինչ որ չափով վերհանելու, այն պահպանելու ուղղված քայլեր ձեռնարկել, բայց ես ձեզ ասեմ, որ այստեղ պահպանելու համար նախ եւ առաջ պետք է մի ինչ որ համահավաք կենտրոն ունենանք։ Համահավաք կենտրոնը բնակության տեսքով, այսինքն արցախցիների համահավաք բնակությունը, դա այն երաշխիքներից մեկն է, որ գոնը մեր ոչ նյութական մշակութային ժառանգությունը կպահպանեն, դա բարբար է, դա ավանդույթներն է սովորություն, այսինքն այդ ոչ նյութական մշակութային ժառանգության կրողները, եթե մի տեղ են ապրում, մի բնակության վայրում են գտնում, ապա այսպես շատ ավելի հեշտ է պահպանել, թե չէ Երևանում կամ, չգիտեմ, Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքներով ժենգյալով հաստխելով դու չես կարող ոչ նյութական մշակութային ժառանգություն պահպանել, որտեղ ոչ նյութական մշակութությունը ինքը բազմաշերտ է։ Այսինքն, եթե մենք համայնքային կյանք չվարենք, արցախցիները կոմպակտ բնակավայրերում չապրեն, ինչ այսօր ցավոք չի առաջարկվում արցախցիներին մեր ոչ նյութական մշակութային ժառանգությունը մտահոգված է։ Եվ ասեմ ձեզ, որ նույնիսկ որոշ, մեր օրինակ, ասենք, վերցնենք Բարբարը, չէ՞, Ղարաբաղի Բարբարը, որը կարող այսօր ըստ ըստ մեր բարբարագետների մոտ 500 հազարից 1 միլիոն մարդ աշխարհում այդ ուրեմն բարբարի գրողն են, բայց կամաց-կամաց դա կարող է վերանալ, որովհետև իր մի օրինակ Բոլնիս Խաչենը, որ Արցախից ուրեմն հայ ժողովրդը գաղթեց դեպի Վրաստանի տարածք, եւ Բոլնիսի այդ ուրեմն տարածքում ստեղծեց բնակավայր, կոմպակտ էին բնակավայրը, ոչ միայն հիմա Արցախի բարբարի կրողներն են, այսինքն կոմպակտ բնակությունը, եւ նույնն էլ ասենք Հյուսիսային Արցախի, եթե այսօր մենք կարողանում ենք ուսումնասիրել Հյուսիսային Արցախի ոչ նյութական մշակութային ժառանգությունը եւ ազգագրական հետազոտություններ կատարել, ապա գնում ենք այն, ուրեմն, բնակավայրերը, որտեղ ուրեմն համահավաք ձևով ապրում են, ասենք օրինակ մեր հայտնի գյուղերից Չարդախլուի բնակիչները, Գետաշենի բնակիչները եւ մյուսները, այսինքն այսպես սա վառ ապացույց է, որ կամ հենց հայոց ցեղասպանությունից հետո սասունցիները, որ համահավաք կենտրոնացան եւ բնակեցին Թալինի գյուղերում, եւ մինչեւ հիմա էլ իրենց բարբարը սովորույթները պահում են, եւ սա արագա, այսինքն ամբողջ արագածոտնի մարզով մեկ որ բնակվում են, սա նույնպես այդ ցուցիչն է, որ այստեղ համահավաք կենտրոնացված համայնքային կյանք վարելը դա ինչ որ չափով կմեղմի ոչ նյութական մշակութային ժառանգության, այսպես արագ, ուրեմն, ուծացումը եւ վերացումը։
ասեմ, մեր որոշ օրինակ ենթաբարբառներ լինելու են մի քանի տարի հետո արդեն շատ դժվար են գտնելու մարդ, որ օրինակ Հադրութի ենթաբարբարի կամ Արցախի բարբարի ս ենթաճյուղով խոսողներ կլինեն։ Եվ մյուսներ, ասենք, այդպես շարունակ, ուզում եմ ասել, որ այստեղ շատ կարևոր է դա, որ մենք, այո, գրողներս եկել ենք այստեղ, բայց մենք կտրված ենք մեր պատմական միջավայրից, մեր պատմական լանդշաֆտից, եւ մենք եթե համապատասխան գոնե չունենանք համայնքային կյանք, ապա այդ ամենը շատ շուտով կորուստյան է մատնվելու։ Ինչքան էլ ուսումնասիրենք, ինչքան էլ վերհանենք, այո, դա շատ կարևոր է ուսումնասիրությունները եւ այլն, որովհետեւ օրինակ 2010 թվականին ընդունել Արցախի Հանրապետությունը ոչ ընդհանուր մշակութային ժառանգության մասին օրենքը, իսկ 2013 թվականին կազմել են Արցախի Հանրապետության համապատասխան որոշումներով կազմել են անհապաղ պաշտպանության կարիք ունեցող ուրեմն ոչ ընդհանուր մշակութային ժառանգության տարերի ցանկը, որտեղ Արցախյան գորգագործությունը, Արցախյան խոհանոցը, Ջանգյուլումի երկերը, Ալելույա երկերը, այդ ամբողջ համակարգը մտցվել էր դրա մեջ, եւ որտեղ արդեն մենք զգում ենք, որ թեկուզ այնտեղ ապրելով, որ որոշ բաներ կա, որ արդեն կորուստյան ենք մատնում։ Օրինակ ասենք, վերջին անգամ Արցախի հանրահայտ Ջանգյուլումի երկերը գրե առնել 1969 թվականին Տումի գյուղում։ Հետո փորձեցինք այդ ամեն ինչի վերականգնել, բայց ցավոք սրտի հիմա արդեն այդ ամենը արդեն կորուստյան է մատնված, ես օրինակ չգիտեմ արցախցիներս քանի հոգի կարող են այդ երկրի մասին պատկերացում ունենալ։ Արցախի բարբարի ու ենթաբարբարների պահպանման գործում նաև Արցախ հեռուստատեսությունը անելիք ունի, եւ միջոցների հայթայթման դեպքում մենք նախատեսում ենք հեռուստահաղորդումներ ունենալ բարբարով, կարծում եմ մեր հետևորդները կհավանեն։ Նարեկ ջան, այդ ամեն ինչը շատ ողջունելի է, բայց նույնիսկ եմ կրկնում, եթե համահավաք կենտրոնացված բնակություն չունեցանք, ես չեմ կարծում, որ միայն ասենք տարբեր հաղորդումներ վարելով եւ տարբեր ուրեմն գործողություններ, չգիտեմ, տարբեր միջոցառումներ անելով Արցախի բարբարի հետ կապված, մենք երկրաժամկետ պահպանելու համար ամենայն դեպս անհրաժեշտություն դա։ Այս ինչ որ հիմա մենք անում ենք, թե ազգագրագետներից, թե բարբարագետները, սա կարճաժամկետ ծրագրեր են, երկրաժամկետի պարագայում, որ գոնե պահպանվի, ասենք, տասնամյակներ շարունակ կարողանանք դա պահել, դա միայն ու միայն համահավաք կենտրոնացված բնակության վայր ունենալն է։ Պարոն Հովեսյան, ոչ նյութական մշակութային ժառանգությունից որոնք են, որ առանց միջամտության հնարավոր է պահել, եւ որոնք են, որ հիմա վտանգի տակ են, այսինքն կորցնելու խնդիր ունեն։ Նո, նախ եւ առաջ ես նշեցի բարբարի մասին, նաեւ ուտեստի հետ կապված, էլի միայն ասենք Արցախյան ընդհանրապես խոհանոցը հայկական ընդհանուր կենսապահովմամշակույթի մեջ բավականին ուրույն տեղ է զբաղեցնում, եւ եթե դու այդ միջավայրում չես ապրում, ապա շատ դժվար է լինելու պահպանել այդ ամենը, թեկուզ նույն Ժինգելովացի, այսինքն այն բաղադրատարերը, որը կրում է Ժինգելովացը, այսօր ցավոք սրտի ձևափոխված է, այսինքն, բայց գոնե անունը կա, նույնը մնացած, դա օրինակ ասենք Ջանգյուլումի երկիր, Ալելույա երկիրը, ես չգիտեմ արդեն ասող կա թե չկա, որտեղ այդ սերունդը որ գիտեր եւ ասենք լսել էր, ես օրինակ 2011-ին Հադրութի շրջանում լսել էի, որ այդ կինը սովորել էր իր կեսրոջից, բայց այսօր ես չգիտեմ այդ կինը կա թե չկա։ Ես հիշում եմ, որ ճամբարներում նաև ազգային ավանդական խաղեր էին պատերազմում։ Այո, նույնը ազգային ավանդական, այսինքն հանրահայտ լախտին, որը ճիշտ ընդհանուր համահայկական, բայց լախտին Արցախում ինչքան էր տարածված, եւ այսօր ով է խաղում լախտի։ Խաղերն են, երկերն են, եւ այլն, այսինքն տվյալ գյուղի հետ կապված, ու սրբատեղիների հետ կապված ավանդություններն են, որ անընդհատ դու չես այցելում, չեմ պատմում քեզ, ապա դու այդ ամեն ինչը կամաց-կամաց կորցնում ես։ Ես դրա համար եմ ասում, որ համահավաք կենտրոնացումը գոնե ինչ-որ չափով այդ ամեն ինչը որոշակիորեն կփրկի, իհարկե ոչ բոլորը, բայց համենայն դեպս մեծամասնությունը կփրկի։ Շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար, պարոն Հովանեսյան, իսկ ես մեր հետևորդներին հիշեցնեմ, որ զրուցում էինք ազգագրագետ, Արցախի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախկին փոխնախարար Լեռնիկ Հովանեսյանի հետ։ Հետևեք մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում եւ TikTok-ում։ Դուք դիտում եք իրականում հաղորդաշարը, ես Նարեկ Սահակյանն եմ, կհանդիպենք։